Կյանքից անժամանակ հեռացել է այս լուսավոր տղան։ Ջերմուկի կրթահամալիրից Բավնյուսեմը տեղեկացավ, որ կյանքից անժամանակ հեռացել է Գագիկ Բաքրատյանը։ Դժբախտ պատահար հետևանքով կյանքից անժամանակ հեռացել է Ջերմուկի կրթահամալիրի սան Գագիկ Բաքրատյանը։ Գագիկ Բաքրատյանը կփոխադրվեր 10-րդ դասարան։ Կրթահամալիրի անձնակազմը սկում է սիրելի աշակերտի անժամանակ մահը և խորին ցավակցությունը, վշտակցումը հայտնում ընտանիքին, հարազատներին, ընկերներին։